Ես ողջունում եմ գործարար ալիքին միացած մեր ռադիոլսողներին եւ դիտողներին։ Դուք միացել եք 106 եւ 5 հաճախականությանը։ Ես Գայա Ասոյանն եմ, եթերում դիվանագետ Արա Պապյանի Modus Vivendi հաղորդումն է։ Ողջույն, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ապրիլի 23-ին դուք Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում դասախոսություն ունեցաք հայ-ամերիկյան հարաբերությունների մասին, ինչու հենց այդ օրը եւ ինչու հենց այդ թեման։ 1920 թվականի ապրիլի 23-ին Միացյալ Նահանգները պաշտոնապես ճանաչեցին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որպես դե ֆակտո Հայաստանի Հանրապետության իշխանություն։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև Հայաստանը դարձավ իրավական մարմին, այսինքն հնարավորություն ստացավ այդ ճանաչումով Միացյալ Նահանգների հետ իրավաքաղաքական հարաբերություններ ձևավորել, այսինքն փոխանակել նաև դիվանագիտական ներկայացուցիչներ, նաև հաշվի առնելով, որ Միացյալ Նահանգները հրաժարվեցին ճանաչել Վրաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները, այն պատճառաբանությամբ, որ նրանք չեն վերահսկում առաջին հերթին այն տարածքը, որին իրենք հավակնում են մեկ, երկրորդ այն տարածքը, որին իրենք հավակնում են, իրենցը չի, որտեղ այդ տարածքների վրա մեծամասնությունը հայեր են ապրում։ Միացյալ Նահանգները այն երկիրն էր, որը որդեգրեց ազգերի ինքնորոշման կամ ժողովուրդների ինքնորոշման սկզբունքը, որի համար ըստ էության 1919 թվականին Ուդրո Ուիլսոնը Նոբելյան մրցանակ էր ստացել եւ իրենց համար հետեւյալն էր դիրքորոշումը. ցարական Ռուսաստանի նախկին վարչական սահմանները չեն կարող հանդիսանալ նորաստեղծ պետությունների համար սահմաններ, որովհետև եթե հիշենք, Հարավային Կովկասը բաժանված էր տարբեր նահանգների, գուբերնիաների, որը որևէ ոչ ազգային, ոչ պատմական, ոչ այլ հանգամանքներ հաշվի չէր առնում, պարզապես ինչքանով է հարմար ցարական Ռուսաստանին կառավարելու։ Դրա համար հայաբնակ շատ շրջաններ միացված էին Գանձակի կամ Գանջայի նահանգին կամ ասենք Թիֆլիսի նահանգիներ միացված Հյուսիսային Հայաստանը եւ այլն։ Հետևաբար ապրիլ 23-ը կարևոր օր է, այդ օրը այո, ես հանրային դասախոսություն ունեցա, որը իդեպ ցանկացողները կարող են մտնել իմ Facebook-յան էջը Հայատար Արա Պապյան եւ այնտեղ տեսագրությունը կարող են ամբողջությամբ լսել 1.5-2 ժամանոց գրեթե դասախոսությունը հարցու պատասխանով, շատ հետաքրքիր փաստեր կան, այն առումով, որ Գարեգին Փաստերմաչյանը, Արմեն Կարոն Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչներ, ես ցույց տվեցի փաստաթղթեր, ցույց տվեցի նաև Հայաստանի Հանրապետության դեսպանատան փաստաթղթերը եւ հակառակը գնդապետ Հասկելը հանդիսանում էր Միացյալ Նահանգների, ինչպես նաև դաշնակից այլ երկրների դիվանագիտական ներկայացուցիչը Հայաստանում։ Սա կարևոր է նաև այն հանգամանքում, որ սխալ կերպով տարիներ շարունակ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումը նշվում է 1992 թվականից, որը ճիշտ չէ, բայց գիտեք, քանի որ քաղաքականությունը հետեւյալն է, ինչ որ ցեվով հավասարեցնել, չնեղացնել մեր հարևաններին, բոլոր երեք երկրներն էլ նույն հարթության վրա դնել, բոլոր երեքն էլ ներկայացվում են 92 թվականից, բայց կրկնում եմ դեռևս 1920 թվականի ապրիլի 23-ից եղավ ճանաչումը եւ դիվանագիտական փոխանակումը Հայաստանի Հանրապետությունը ճիշտ է դեսպանի մակարդակով չէր ներկայացված, Արմեն Կարոն ինքը կոչվում էր դիպլոմատիկ envoy, այսինքն բանագնաց դիվանագիտական կամ minister plenipotentiary, այսինքն լիազոր նախարար, արտակարգ եւ լիազոր նախարար, որը դիվանագիտական եւս աստիճան է, Հայաստանի դեսպանատունը եւ քարտեր կան տպագրված, հայերենով գրված է Հայաստանի դեսպանատուն եւ Armenian legation-ը եւս դա դիվանագիտական ներկայացուցանը այդպես է կոչվում եւ հետաքրքիր է որ այդ շենքը նրանց եթե մեզ դասում են Միացյալ Նահանգներից կամ որ կլինի Վաշինգտոն խորհուրդ կտամ գնալ եւ Գաբոնի դեսպանատունը տեսնել, Գաբոնի դեսպանատան շենքը դա Հայաստանի Հանրապետության, առաջին հանրապետության դեսպանատան շենքն է եղել, առ այսօր այն գոյություն ունի, 1922 թվականից այն հանձնվել է մի, այսպես ասած, հիմնադրամի, որը կառավարում է
եւ հետաքրքիր է որ 22 թվականին երբ որ Արմեն Կարոն ստորագրում էր այդ համաձայնագիրը, կոնտրակտը, այսինքն հանձնելու շենքը, այնտեղ հենց ինքը որպես դիվանագիտական ներկայացուցիչ արձանագրված եւ նոտարի կողմից հաստատված է, որը եւս վկայում է դիվանագիտական հարաբերությունների առկայության մասին, քանի որ Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության ճանաչումը շարունակել են մինչև 1933 թվականի նոյեմբեր ամիսը, երբ որ ճանաչեց Միացյալ Նահանգները Սովետական Միությանը, բնականաբար նաև Հայաստանի անեքսը ՍՍՀ-ի կողմից։ Շարունակելով Հայաստանի թեման եւ Հայաստանին վերաբերող թեմաները, մոտ օրերս Հայաստանում կանցկացվի եվրոպական քաղաքական գագաթնաժողովը եւ կարծում եմ դա մեծ իրադարձություն է Հայաստանի համար, գալու են տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, նույնիսկ Ֆրանսիայի նախագահն է ներկա լինելու։ Ինչ եք կարծում, արդյոք այս իրադարձությամբ Հայաստանի կշիռը աշխարհամասում ինչ որ չափ կբարձրանա, կմեծանա կամ մենք ինչ կշահենք սրանից։ Պետության հզորության բանացևը եւ ես ժամանակին այստեղ հենց դրան հաղորդում եմ ունեցել նվիրված Ռեյքլայնի բանացևա կոչվում, որը Միացյալ Նահանգների հետախուզության վարչության պետի տեղակալն էր, այնտեղ հզորությունը չափվում է երկրի բնակչություն, տարածք, գումարած տնտեսական եւ ռազմական հզորություն, բազմապատկած այդ ամբողջ գումարը բազմապատկած մեկ այլ գումարով, որը բաղկացած է երկրի ստրատեգիական նպատակից եւ այդ նպատակին հասնելու պետական կամքից։ Հիմա ինչ էլ այս առաջի բաղադրիչը ուժեղ լինի, եթե դու կամք չունես եւ նպատակ չունես, թիվը բազմապատկած 0-ով 0 է։ Հետևաբար, քանի դեռ Հայաստանը չունի քաղաքական նպատակ եւ այդ նպատակին հասնելու կամք, պարզապես հարմարում է իրավիճակին, նման համաժողովները, այո, դրական են, լավ է, թողան գնան, ինչ ասեմ, մի քիչ հույս տան իշխանություններին, օգնեն իշխանություններին, որտեղ բուն նպատակ իշխանությունների սա է, ինչպես շահարկել սա ընտրություններից առաջ, արդյոք սա եւս աջակցություն է այս պահին Հայաստանում գործող իշխանությանը։ Հիմա միգուցե իրանց մտքին այդ աջակցությունը հայտնելը չկա, բայց այն որ իշխանությունները սա փորձել են ներկայացնել, որ տեսեք, մենք Եվրոպա ենք գնում, Եվրոպան էլ եկել է մեր տունը, փորձելու են, դանելու են եւ անուղղակի այո, դա անցալվելու այդպես։ Անուղղակի այդպես անցալվելու, այսինքն սա կարող է ուժեղացնել իշխանություններին, բայց ոչ Հայաստանի Հանրապետությանը, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ուժեղանալու համար ինքը պիտի լուծի, ասենք տնտեսական, ռազմական հարցեր։ Հիմա կար լուր, որ հնարավոր է Մակրոնը ռազմական համագործության մասին փաստաթուղթ ստորագրի։ Այ եթե նման փաստաթուղթ ստորագրվի, դա արդեն կարող են գնահատել որպես դրական քայլ, արդյունք, որտեղ դրանից կբխի ինչ-որ շարունակություն։ Եթե պարզապես պիտի գան քաղաքական ճառեր ասել գնան, բնականաբար դա բացի իմիջային ինչ-որ ուժ տալուն, որևէ, ասենք, այլ արդյունքի չի հասցնի։ Մոսկվայում կարծես թե դրական չեն վերաբերվում այս համաժողովին եւ արդյոք սա եւս մեկ անգամ այս Հայաստան-Մոսկվա տարաձայնությունները խորացնելու առիթ է։ Եթե Մոսկվան այդպես ընկալի, բնականաբար միշտ էլ ինքը կարողանա ցանկացած երևույթ պատրվակ օգտագործել հարաբերություններ արելու համար։ Ես լավ հիշում եմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց ու Պուտինին կներեք, Ելցինին հարցրեցին, իսկ Հայաստանը արդյոք կարող է ուրիշ տեղ գնա կամ փոխի քաղաքականություն, ասաց «Ակուդա они денутся», այսինքն ուր պետք է գնան։ Հիմա իրանք այդպես էլ մտածում են, դա սա դեռ Ելցինն է, որը բան չէր, Պուտին չի, Պուտինը շատ ավելի իմպերիալիստական մտածողություն ունի։ Հիմա իրանք այս ցանկացած այս շփումը Եվրոպայի հետ հենց այդ դիտարկում են, որ Հայաստանը, այսպես ասած, փախուստի կամ իրենց ուզած ճանապարհից շեղվելու հնարավորություն է ստեղծում։ Դա իրենց խնդիրն է, Հայաստանը, այո, Հայաստանի ապագան արևմուտքի հետ է, պարզապես միայն համաժողովներով չպետք է լինի, էլի։ Այսինքն շատ ավելի կարևոր է նույն տնտեսական զարգացածությունը, որը մենք չենք տեսնում ըստ էության, որովհետև ազատ ձեռներությունը շատ ավելի հիմա խեղդվում է հարկերի տակ, որովհետև եթե
պետության նպատակն է շատ հարկ հավաքել եւ այդ հարկահանությունը որպես պատժամիջոց օգտագործել, որտեղ պետությունը պետք է նվազագույնը հասցնի իր ներգրավվածությունը, եթե մրցակցային երկիր է, իր ներգրավվածությունը տնտեսության մեջ ավելի քիչ պետք է լինի, բայց մենք տեսնում ենք գնալով պետությունը շատ ավելի է իր ձեռքը վերցնում տարբեր պատժամիջոցների եւ տարբեր հարկահանությունների միջոցով տնտեսության կառավարումը, որը լավ բանի չի բերում։ Մենք կապիտալի արտահոսք ունենք երկրից, որովհետեւ բանա համատած մյուս երկրների հետ մեր մոտ հարկերը բարձր են, առավել եւս դրանց գործադրումը բավականին խնդրառույց է, այսպես ասենք։ Դրա համար Ռուսաստանը իհարկե կմեկնաբանի դուզասևով, բայց մենք ոնց առանձնապես չպետք է հուզվենք Ռուսաստանի ասածից։ Տարածաշրջանում լարվածությունը դեռ կա, ԱՄՆ Դոնալդ Թրամփը հայտարարություն արեց, որ Իրանի հետ բանակցությունները ձախողվում են, որովհետև Իրանի իշխանությունները միմյանցից անտեղյակ են եւ անում են իրարամերժ հայտարարություններ։ Սրան հակասելու համար նախագահ Մասուդ Փեզեշքյանը, Աբբաս Արաղչին, Ղալիբաֆը նույնանման հայտարարություններ տարածեցին, բայց կարծում եմ սա բավարար չէ։ Արդյոք սա եւս կամ հենց հիմնական գործոնն է, որ բանակցությունները ձախողվում են եւ դեռևս առաջընթաց չկա, որ չեն կարողանում հասկանալ ում հետ են բանակցում եւ ինչպես անեն։ Մենք այստեղ արդեն խոսել ենք այս հարցի մասին, որ Իրանի ներսում ըստ էության երկու իշխանության պայմանագրված աշտարակ գոյություն ունի։ Մեկը ձեր նշած անձանձին քեն նախագահ, արտգործնախարար, խորհրդարանի նախագահ եւ այլն, իսկ մյուսը դա այն ռազմականացված թևն է հեղափոխության պահապանների, այո, որոնք ռեալ իշխանություն ունեն։ Հիմա ինչի են բանակցում նույն ամերիկացիական Ալչադ Ղալիբաֆի հետ, որտեվ նա այդ երեքի մեջ ամենաշատ ազդեցություն ունի, ինքը այդ դրանցից եկած գեներալներից է եւ այլն, բայց ամեն պարագային, գիտեք, այսպես կոչված այդ ռեպրեսիվ ապարատը միշտ էլ էցև է եղել, քիչ է տնտեսության մասին մտածում, ինքը մտածում է, ես հեսա ճնշելով բոլորին իմ ուզածը կառավարեմ։ Եվ Արաղչին եւ հատկապես Փեզեշքյանը հասկանում են, որ տնտեսությունը շատ ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում։ Ես այսօր թվեր էի նայում, հենց Իրանի ներմուծման վերաբերյալ սնունդի Իրանը 40-ից 60%-ը տարբեր կարևորագույն սննդատեսակների ներմուծում է։ Այսինքն իսկ մենք գիտենք, այս բլոկադա, ծովային բլոկադան, որ ամբողջ սահմանով, այսինքն ամբողջ ափամերձ տարածքն է փակել Միացյալ Նահանգները, ոչ թե պարզապես Հորմուզի նեղուցը, խոսքը չի վերաբերում միայն Իրանից արտահանման մասին, նաև ներմուծման մասին, եւ ես կարծում եմ, որ այս նպատակը քաղցր խոսքեր ասելով Թրամփը ձգձգում է այս ամբողջը, որպեսզի դժվարություններ առաջանան, որտեղ սպառվեն այդ սննդի պաշարները, որ երկրի ներսում կա, եւ ժողովրդի դժգոհությունը ավելի շատանա, որից հետո արդեն նոր կարծում եմ ալիք կլինի, կփորձեն էլի դրա մասին խոսել ենք մինչև տարեվերջ իշխանապողություն անել, մինչև նոյեմբեր։ Աբբաս Արաղչին մեկնեց Ռուսաստան եւ հանդիպեց Պուտինի հետ, արդյոք Թեհրանը փորձում է Մոսկվային ներգրավել բանակցություններում։ Չէ, ես չեմ կարծում, որ օրինակ որևէ մեկը համաձայնվի, ոչ ասենք այնտեղ այսպես ասենք բուն բանակցողները Միացյալ Նահանգները եւ Իրանն է։ Իրենց այդ ծեվ միջնորդ Ռուսաստանի պարագային չեմ կարծում համաձայնեն, որովհետեւ Ռուսաստանին դուրս են մղում։ Պակիստանը եւս. Բայց արդյոք այս պահին, այս լարված իրավիճակում Արաղչի այցը Ռուսաստան ավելի կվնասի բանակցություններին։ Թե այդքան մեծ ազդեցություն չի ունենա։ Դե եթե գիտեք, ասում եմ, եթե պիտի ցախողվեր բանակցություններից, դա պիտի ցախողվեր, որտեղ ըստ էության կողմերը նպատակ չունեին հաշտության գալու, Ամերիկան էլ չունի այդ նպատակը։ Ուղղակի դու ուզում ես ցույց տաս, որ այն վատ տղեն ինքն է, դու չես, դու լավն ես, դու ուզում ես հասնես արդյունքի, այ ինքը քեզ հետ չի համաձայնվում,
Եվ մյուս կողմն էլ դա է։ Հետևաբար այսպես ասած, եթե կար 5 պատճառ, որ պիտի ցախողվեր, բանակցությունները ցախողվեին, թե լավ, թող մի հատ լավ են ալնի 6-րդ ինչ տարբերություն։ Մի պատճառով կցախողվի, թե 6 պատճառով կցախողվի, ցախողումը։ Այստեղ էլի մենք քննարկել ենք հարցը հետևյալն է։ Այն փոփոխությունները, որը կարող է բավարարի Միացյալ Նահանգներին, այսինքն քաղաքականության լրջագույն արմատական փոփոխություն, լինի ատոմային զենքի, լինի հրթիռների նկատմամբ, լինի Իսրայելի նկատմամբ, այսինքն առնվազն նման խորքային փոփոխություն պիտի լինի, դա ընդունելի չի Իրանի համար, որովհետև դրա վրա խարսխված Իրանի ամբողջ գոյությունը, քաղաքականությունը տասնամյակներ շարունակ շատ դժվար է։ Ի վերջո պետություններն էլ այսպես ասած իներցիա ունեն, իներցիոն քաղաքականություն, դու ինչ որ մի բան ես խոսում, դու չես կարող կտրուկ շրջադարձ կատարես, որ հա հիմա գիտեք այլևս Իսրայելը սիոնիստական ռեժիմ չի, այլևս պետք չի ոչնչացնել, այլ եկեք թող ապրի, չէ։ Պիտի շարունակեն հատկապես մարդիկ այդ իշխանության մեջ գտնվողները իսկապես այդ ծև դաստիարակվել եւ մեծացել են։ Սա նոր հարց չի, սա տասնամյակների հարց է։ Դրա համար մյուս կողմից էլ Թրամփը բնականաբար եւ ամերիկացիք պատրաստ չեն շատ բան զիջելու։ Իսկ ինչը զիջեն։ Կամ ամենաշատը որ իրանք պատրաստ կլինեն զիջելու, եթե Իրանը փոխի քաղաքականությունը, ասեն դե լավ, այդ հներից մի քանիսը մնում ենք, ինչ որ մեկը Ալա Գարբաչով տարբերակի, իբր ասենք նույն Ղալիբաֆը դառնում է Գարբաչովը օրինակ համար Իրանի եւ սկսում է փոփոխություններ անել, բայց դա պիտի անի։ Եթե չարեց այդ փոփոխությունը չի բավարարի, բայց չէ կարող անի այս ամբողջ հարցը։ ՍՍՄ տարիներին Գարբաչովի օրոք հասարակության ներսում չկար այն կառույցը, անգամ այդ KGB կոչեցված կառույցը, դա պատրաստ չէր որևէ ձևով պաշտպանելու, նայեք չգիտեմ ՍՍՄ քանի միլիոն կոմունիստ կար այդ կուսակցության մեջ Հայաստանում թվերը հիշում եմ 172,000 անդամ ուներ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը բայց որ երկիրը սկսեց քանդվել այդ 172,000-ից 1000 հոգի փողոց դուրս չեկավ պաշտպանելու այդ համակարգը որովհետև արդեն վաղուց մեռած էր Իրանում դեռևս այդ վիճակի չի Իրանում կարծեք թե այս հեղափոխության պահապանները շատ ավելի շահագրգռված են պահելու այս համակարգը ինչու որ նա տարբերությունը ՍՍՀ բռնապետության եւ իրանական ՍՍՀ բռնապետությունը Բերիայից հետո Խրուշչովը խլեց տնտեսական հիմքը ներքին գործերի նախարարությունից անվտանգության մարմիններից առաջ իրենք ունեին իրենց արտադրությունը դրանք էին որ այդ ատոմային զենքով են իրենք ունեին իրենց աշխատանքային ճամբարները 100,000-ավոր եւ միլիոնավոր ստրուկի վիճակի հասցված մարդկանց իրենք ունեին տնտեսական հիմք եւ քանի որ դա սպառնում էր կոմունիստական կուսակցությանը այսինքն NKVD-ն սպառնում էր Բերիայից հետո թուլացեցին խլեցին տնտեսական Իրանում այդպես չի Իրանում հեղափոխության պահապաններ ունեն հսկայական տնտեսական բազա լավագույն ոնց որ ասած կտորները տնտեսության իրենց ձեռքում են իրենք ունեն իրենց քվոտաները նավթի արտահանման մեջ իրենք տարբեր հումքերի արտահանման մեջ եւ այսինքն իրանք միլիարդներ են աշխատում հետեւաբար հրաժարվել իշխանությունից նաեւ նշանակում է հրաժարվել այդ միլիարդներից իսկ մարդիկ հաստատ դժվարությամբ են հրաժարվում մեծ գումարներից Կարծես թե օրակարգ է վերադառնում Ուկրաինա-Ռուսաստան հակամարտությունը, վերջերս Զելենսկին ժամանեց Ադրբեջան, հանդիպեց նախագահ Իլհամ Ալիևի հետ եւ պայմանավորվեցին, որ Պուտին-Զելենսկի հանդիպումը կազմակերպի Ադրբեջանը Բաքվում, բայց մի որոշ ժամանակ առաջ Զելենսկին դիմել էր հենց Թուրքիային այս ամենը կազմակերպելու համար։ Եվ որքան էլ Թուրքիան եւ Ադրբեջանը եղբայրական երկրներ են, աշխարհամասում եւ տարածաշրջանում առհասարակ նրանց կշիռը եւ դերը նույնը չէ։ Ինչու այսպես միանգամից արագ փոխվեց դերակատար, ինչու Թուրքիայից Ադրբեջան։ Գիտեք, բոլորը հասկանում են, որ Ադրբեջանը չի լինելու այն երկիրը, որտեղ օրինակ Ռուսաստան, Ուկրաինա բանակցություններ կլինեն։ Պարզապես Ալիևին հաջողվում է, չգիտեմ ինչ բաներով շահագրգռեր տարբեր մարդկանց, տարբեր ղեկավարներ, թե ում Զելենսկուն, նման ինչ որ հայտարարություններ, նման ենթադրություններ փոկել, կորզել եւ այլն։ Հիմա Թուրքիա էր գնացել, Թուրքիայում էլ Զելենսկին փորձում էր Թուրքիայի հետ ինչ որ ավելի լավ հարաբերություններ զարգացնել, չգիտեմ ինչ որ բաներով, բայց հարցն է նա, որ
արևմուտքը եթե պիտի գնա, վերջ առանց արևմուտքի դա չի կարող լինի, այդ դրան ինքը պիտի վստահ լինի, որ այդ միջնորդ երկիրը ոնց ասած իրենց վերահսկողության տակ է։ Այսօր Ադրբեջանը այդպեսին չի։ Այսօր Ադրբեջանը չունի այդ քաշ։ Այսօր Ադրբեջանը իրականության մեջ ինչքան էլ փորձում Ալիևը ինքնուրույն խաղալ, բոլորը հասկանում են, որ դա թուրքական ազդեցության տակ գտնվող է, թեև իրենք հսկայական համատած մեզ հսկայական անկախություն ունեն, այդ խաղի տեղը ունեն, բայց միևնույն է Ալիևը ինչ ասեմ, փորձում է նաև ներքին խնդիրներ լուծի, գիտեք ինչ է, ես հետևում եմ մի քիչ կարդում եմ իրենց տարբեր լրատվականներ, բաներ, այս հարցերը Ալիևին շատ անհրաժեշտ են սեփական երկրի ներսում իմիջը ուժեղացնելու համար, որ տեսեք, ես այնտեղ եմ, որ բոլորը գալիս են իմ մոտ, ես միջազգային դեր ունեմ, մի քիչ ուղղացված եմ ցույց տալիս, կան ներքին սպառման համար ասա, որովհետև գնալով ներսում եւս այլ կլաններ գլուխ են բարձրացնում եւ սպասում են ոնց որ ասած այս Ալիևից հետո ինչ պիտի լինի։ Դիշենք Ադրբեջանը հեղաշրջումների մի շարք հեղաշրջումների փորձ ա ունեցել, նույն Հայր Ալիևը հեղաշրջման է եկել, չէ, իշխանության չմոռանանք։ Այս ամբողջը դա դեմալյանք փորձում են խեղտած պահել, նաև հասկանում են, որ Իրանը բարբերաբար փորձում է Ադրբեջանի Հանրապետության ներսում ինչ որ փոփոխություններ անել, որտեվ չեն համարձակվում, այսինքն բախման գնալ, Իրանը չի համարձակվում իհարկե, բայց միևնույն ժամանակ Ալիևների գերիշխանությունը ցանկալի չի։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ դուք լսում եք Դիվանագետ Արապապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդումը, ես Գայա Ասոյանն եմ, կհանդիպենք։